Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Ավրորա մրցանակի դափնեկիր անվանի բժիշկ Թոմ Քաթինային։ Նախագահը ողջունել է Թոմ Քաթինայի Արցախ այցելելու որոշումը, նշելով, որ մեր երկրում քաջատեղյակ են նրա գործունեությանը և նրա անձի հանդեպ տածում են մեծ հարգանք։ Հանդիպմանը ներկային Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Բարերա Ռուբեն Վարդանյանը, Արցախի հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը, պաշտոնատար այլ անձինք։ Պարոն նախագահի հետ ունեցա շատ հետաքրքիր հանդիպում, նա հիմնականում հետաքրքրված էր իմ ծագումով և այն աշխատանքով, որ ես կատարում եմ։ Սա իմ առաջին այցն է Արցախ, ես եղել եմ Հայաստանում անցյալ տարի, երբ այցելել եմ Ավրորա մրցանակաբաշխությունը։ Հիմա Արցախում եմ, շատ տպավորված եմ և ունեմ և շատ բանով կուզեի կիսվել Արցախի ժողովրդի և երկրի մասին։ Առաջին տպավորությունս այն է, որ երկիրը ինքնին ֆիզիկապես տեղանքով շատ սիրուն է, լեռնային երկիր է։ Ինչն է ամենակարևորը, երբ ես ինչ-որ զրույցներ ունեցա տեղի բնակչության հետ և մարդկանց հետ, ինձ պատմեցին, որ 90-ականներին, երբ երկիրը պատերազմական գործողություններում էր, երբ Ադրբեջանը արձակում էր գործել Ղարաբաղի վրա, մարդիկ չթողեցին երկիրը, նրանք չլքեցին երկիրը, նրանք շարունակեցին ապրել, նրանք շարունակեցին արարել, նրանք շարունակեցին կրթություն ստանալ, ապրել այս երկրում, սա շատ տպավորիչ է։